Հայրենիքս սկսվում է այստեղից, այս ջերմ օջախից, որտեղից արձակվող ծուխը ազդարարում է, որ մի ընտանիք էլ կա, կարճած իր հողին, որը փորձում է արարել ու ստեղծել, չնայած առկա դժվարություններին ու բարդ կլիմայական պայմաններին։ Չմոռանանք նշել, որ այս հրաշք վայրը, ծովագյուղը, գտնվում է ծովի մակերևույթից ավելի քան 2000 մետր բարձրության վրա։ Այստեղ վերջին նորությունների քննարկումների ու բանավեճերի գլխավոր հարթակը գյուղամեջն է, որտեղ թեմաները տարբեր են, սկսած ասֆալտապատումից, գնաճից, մինչև երկրի և սահմանների վիճակն ու կառավարության որոշումները։ Կարծիքները տարբեր են, հաճախ ծայրահեղ տարբեր։ Ծովագյուղցին ինչով է զբաղված հիմնականում։ Հիմնականում ինչով պետք է զբաղվի, պարապությամբ էլ։ Լավ, հավեսին ապրում են։ Պակասպանչուն։ Ոչ աշխատանք կա, ոչ գործ կա, ժողովուրդը պարապ, ոչ մի բան չունին անելու։ Ոչի չունիք սաղ, գործ ձերը, կնացեք աշխատեքին։ Ոչ դե, բան չես է տմ աշխատել։ Ձկնորսությամբ շատ քչերն են զբաղվում, ինչպես իրենք են նշում, տարիքով մարդիկ ծով դուրս չեն գալիս, ծանր գործ է, գյուղն ունի սոցիալ-տնտեսական զարգացման իր առաջնահերթությունները, փոքր և միջին բիզնեսի զբոսաշրջության խթանում, ինչն անմիջականորեն կապված է ենթակառուցվածքների զարգացման հետ։ Ահագին ասֆալտապատումները կատարվել, գյուղի փողոցները գնամդի, որ բոլոր տեղերին ասֆալտապատված փողոցները։ Ինչպես մարզի մյուս համայնքներում, այստեղ էլ շատ են արտագնա աշխատանքի մեկնողները, նրանցից լրացուցիչ եկամտահարկ կանձելու պետեկամուտների կոմիտեի նախաձեռնությունը, որը հետագայում ժամանակավորապես կասեցվեց, որոշ կասկածներ ու անհանգստություն այն ու ամենայնիվ թողել է։ Իմ կարծիքով հնարավոր չէ դի հարգային դաշտը ծնելը, դրան չգիտեմ ի՞նչ տարբերակներ, ի՞նչ պետք է մի հատ մետալի նստեն գրեմ, մտածեմ, որ դրան ինչ-որ մեխանիզմ մշակեն։ Այդ ինչ փող են առը, որ հիմել ստե հարկան չեմ, ես չեմ հասկնում։ Մե օրինակ եսին, որ ու վերցնեմ, մի ասենք գնացել ենք, եկել ենք, հազի յոլա ենք գնացել սեզոնը, հասելա սեզոնի վերջը, նորից գնացել ենք խոպան, յոլա ենք գնացել, որ ստեց քեցել ենք իրար։ Կարող է դաս դու երկու ամիս աշխատես, երրորդ ամիսը քո գործերը լավ չլինի, քո երկու ամսով աշխատավարձը չերքին դելի ապրես։ Ասենք ելածն էլ մարդիկ բերեմ են ստեն ծախսը, ալը դու ասենք էդ էդ տալը ընդե գրանցվելը դեղի տանջանքները, որ հաշիվում ես ընդեղը զատ չի մնում, ուղղակի մարդիկ մարդկա ստիված էդ հմա։ Դժգոհում են մարդիկ, որովհետև մտածում են, որ չի հերիքելու այդ գումարը, հատկապես այդ խոպանչները հիմնական Ռուսաստան են գնում աշխատանքի ու ռուբլու կուրսը այսօր շատ տնգած է ու իրենց ավելի շատ ոնց որ ձեռնտու այդ գումարով Ռուսաստանում ապրել, քան այդ գումարը ուղարկել տուն, մի հատ էլ այդտեղից հարկ մուծել, ինձ թվում է այդ կբերի նրան, որ այդ մարդիկ իրենց ընտանիքներն է կփորձեն տանել։ Գեղարքունիքի մյուս համայնքներում ևս և ոչ միայն այս մարզի նույն տրամադրությունն է տիրում, հատկապես Մարտունիում շատ են Ռուսաստանի դաշնություն մեկնողները, նրանք հուսով են, որ կառավարությունում խելամիտ որոշում կկայացնեն։ Հիմա այդ մարդիկ միլիարդներով դոլար են մտցնում Հայաստան, գաղապատայի դա տոգոպրացին չէ, այդ էլ ա չէ, որ գալիս են առևտուր են անում, այդ գումարը էստեղ են ծախսում, ավելի լավ չէ, որ էստեղ են ծախսում, եթե այսպես լինի, իրանք էլ այդ գումարը չեն բերի, չեն բերի, այդ գումարը չեն բերի, դա կգան։ Իհարկե խնդիրն ընդհանուր է և առնչվում է հանրապետության բոլոր շրջանների բնակիչներին, սակայն Գեղարքունիքի, Շիրակի, Արագածոտնի մարզերում այն առավել ընդգծված է։ Էդուարդ Մխիթարյան, Համբարձում, Պապոյան, Ռեգիոն TV, Գեղարքունիքի մարզ։